Հրամայեք, ինչ եք հրամայում։ Սրբազան հայր, առաջինը, որ կուզեինք հարցնել, ինչու էր սովորաբար գնահատականներ տալիս եւ այսպես անվարան, անվախ խոսում դուք, Արշակ Սրբազանը, եւս մեկ-երկուսը, բայց մեր եպիսկոպոսաց դասը կարծեմ 50 պլյուս քանակ, մի քիչ ճիշտ չեք քանակ ասել։ Ամեն դեպքում ինչու են պասիվ կամ գուցե անհաղորդ մեր մյուս եպիսկոպոսները։ Երևի դուք եք մեղավոր, իրենց չեք հարցնում։ Գուցե սա բնույթի հարց է, թե։ Չէ, ինձ մեզ եք հարցնում, իրենց չեք հարցնում, իրենց հարցերը չեն պատասխանում։ Հա։ Այո։ Մյուս եպիսկոպոսները կարծես միշտ ջրի հատակ։ Իսկ միակամ են բոլորը։ Այո։ Միակարծիք են։ Այո, իհարկե միակարծիք են։ Թեթև, թեթև մանր մունր տարբերություններ կարող են լինել, բայց հիմնականում իհարկե միակարծիք են։ Ճիշտ եմ հասկանում, կան եպիսկոպոսներ, որ ամեն դեպքում թելնում են Փաշինյանի թելը։ Չեմ կարծում այդպիսի եպիսկոպոսներ կան, բայց երևի կան եպիսկոպոսներ, որոնք ընդհանրապես կոնֆլիկտի գնալու ցանկություն չունեն։ Եվ իրենց մոտեցումը այն է, որ եկեղեցին բոլոր դեպքերում պետք է կայսրինը կայսեր տա։ Սա հասկանալի ըմբռնում է, հասկանալի մոտեցում է, բայց սա կայսրինը կայսերը չի կարելի դիտել առանց Աստծունը Աստծուն դիտելու։ Ասում եք կոնֆլիկտում հետ իշխանության, կայսեր։ Այսինքն հակադրվել չեն ուզում։ Չեն ուզում հակադրվել չեն ուզում։ Որևէ մի իշխանության, ոչ թե կոնկրետ Նիկոլի։ Բայց անվերապահ աջակցում են վեհափառ հայրապետին։ Իհարկե, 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 ոնց կարող են չաջակցել։ Սահակ Պատրիարքը շատ հստակ, Սահակ Պատրիարքն էր լուռ, բայց ինքը շատ հստակ ասեց, չէ՞։ Ասեց, նույնիսկ անբարոյականություն է մտածել հաջորդ կաթողիկոսի մասին այն ժամանակ, երբ որ աթոռը թափուր չէ։ Բայց իր թեկնածությունը քննարկվում էր ամեն։ Դու ով ուզում է թող քննարկի, բայց ինքը չի քննարկում։ Ինքը իրեն թեկնածու չի նկատում։ Ինչ նպատակ ունի այս ամենով իշխանությունը, ինչ է ուզում հասնել։ Եվ դե նոր ասեցին, ուզում է ունենալ հնազանդ եկեղեցի, իրեն հնազանդ։ Երբ որ իրենք իշխանության չէին, դժգոհում էին, որ եկեղեցին պետք է հնազանդություն չցուցաբերի, հիմա հնազանդություն չի ցուցաբերում, էլի դժգոհ են։ Վեհափառ հայրապետը անցած տարի եկեղեցու օծման արարողությանը, երբ որ ձեռք մեկնեց նորից իշխանությանը, սա բավականին բուռն քննարկումների տեղ տվեց։ Այդ թվում և եկեղեցու բացման։ Այդ թվում, այո, բայց մենք հիշում ենք, որ Փաշինյանը նույնիսկ չսպասեց, որ ծիսակատարությունն ավարտվի, նա դուրս եկավ և լքեց եկեղեցու տարածքը։ Այս միջադեպից հետո ընդհանրապես քննարկումներ եղան դեռ այն ժամանակ, չէ՞ որ մինչ այդ էլ Հանրապետության անկախության օրը հիշում ենք, թե ինչ գռեհիկ տեսարան ապահովեց իշխանությունը ոստիկանների միջոցով Սարդար Պապուշ Շահամարի։ Դե մենք, գիտեք, չարին չարով չենք պատասխանում, եկեղեցի ենք մենք, չէ՞։ Մենք նույն մեթոդներով չենք պատասխանում։ Ուզում եք ասել, հիմա էլ միջոցառում լինի, նրանք կհրավիրվեն սիրահոժար։ Ես կողմ չեմ լինի հրավիրելուն, բայց եթե մեծամասնությունը, հա, բայց ես համաձայնությունս հայտնեցի մեծամասնության, որ մեծամասնությունը այդպես որոշեց, ասի լավ, որևիցե առարկություն ցույց չտվի։ Բայց Փաշինյանը ինքն է անընդհատ սար դրել ձեր և պետության։ Այո, ինքը կարող է անել, բայց մենք նույն ձևով և նույն մեթոդներով չենք կարող պատասխանել։ Մենք եկեղեցի ենք։ Այսինքն դուք քրիստոնեաբար ներում և սիրում եք անգամ Փաշինյանին այսպիսի արտահայտություն։ Երևակայեք, երևակայեք։ Իսկ որ ասում է Վեհարանը վեհի, ինչ է։ Ինչ իմանամ էդ, ես իր ռեբուսները չեմ կարող հասկանալ։ Դուք պետք է իմանաք։ Քրիստոնեաբար պետք է հարձակվենք եկեղեցու վրա և այնտեղ ընտրություններ տեղի ունենան։ Դուք վստահ եք, որ ներսից աջակցություն չի լինի և մինչ այս Իհարկե վստահ եմ, իհարկե վստահ եմ, իհարկե։ Իրենք, տեսեք, ով էր նրանցից մեկը ինչ-որ կարծիք հայտնեց, կենդանական մականուն ունեցող մեկը այդպիսի կարծիք հայտնեց, չէ՞, փորձելով սեպ խրել ամուսնացյալ և կուսակրոն հոգևորականության մեջ, թե ինչու ամուսնացյալ հոգևորականությունը, ինչու վեր չեն չէ, ինչու ամուսնացյալ հոգևորականությունը չի կարող բարձր աստիճան ունենալ և նույն կուսակրոնները։ Այդ փորձում են այսպիսի սեպեր խրելով, հա, փորձում են պառակտում ստեղծել եկեղեցվո մեջ, դա չի հաջողվի։ Առաջին անգամ չի։ Հա, իրապես ճանաչում է, հա, ինձ։ ենթադրում եմ բոլորն են ճանաչում։ Դուք ձեր ելույթում քիչ առաջ այստեղ եկեղեցու շուրջ կատարվողի մասին քննարկմանը ասացիք, որ պետության ինստիտուտները այլևս խաթարված են եւ ձեզ համար շատ ավելի մեծ ռիսկ է դա, որովհետեւ եկեղեցու դեմ արշավները միշտ անհաջող ավարտ են ունեցել։ Բայց դուք խիստ տարակուսած եք, որ չի գործում ազգային անվտանգության ծառայությունը, չի գործում արդարադատության նախարարը, որտեղ անձնական կյանքի իրավունքի խախտում կա այստեղ։ Ինչ էիք դուք ասում։ Չի գործում քննչական կոմիտեն, Այո։ չի գործում առողջապահության նախարարությունը։ Լավ, ինչ եք կոնկրետ, հա, կոնկրետ խոսենք։ Ինչ եք ակնկալում այս մարդկանցից, ովքեր նշանակվել են Փաշինյանի կողմից։ Եվ նրանք արդեն իսկ գնացել են այդ Լավ, ում կողմից ուզում են նշանակված լինեն, բայց ազգային անվտանգությունը հայեցակարգ պիտի ունենա, թե չէ։ Ուրեմն ազգային անվտանգության հետ պատասխանատուները պիտի ներկայացնեն իրեն վտանգները, որոնցով հղի է իր մոտեցումը, թե ոչ։ Նույնը քննչական կոմիտեն պարտավոր է քրեական գործ հարուցել այնտեղ, որտեղ կա հանցակազմ։ Արդարադատության նախարարությունը պարտավոր է իրեն ներկայացնելու այն վտանգները կամ այն խախտումները, որ ինքը ցույց է տալիս։ Պարտավոր են, ինչ կապ ունի իրեն իր կողմից են նշանակվել։ Եթե իր կողմից նշանակվածները իրավունք չունեն որևիցե բան ասելու, սա նշանակում է արդեն դիկտատուրա։ Սա նշանակում է ավտորիտար կառավարում եւ դրան են գնում։ Որովհետեւ եթե ես ուրիշ անգամ էլ եմ ասել, եթե ՔՊ-ի մեջ չկա ընդդիմություն, ցանկացած կուսակցության մեջ նույնպես պետք է լինի ընդդիմություն։ Եթե ՔՊ-ի մեջ չկա ընդդիմություն, գլխավորը ինչ ասում է, ծափահարում են, սա նշանակում է, որ վտանգավոր դիկտատուրա է հաստատվում Հայաստանում։ Հիմա դիկտատուրայի դեմ եկեղեցին պիտի արտահայտվի, թե ոչ։ Արտահայտվում է։ Բայց գլխավոր դատախազն էլ, արդարադատության նախարարն է, ցանկացած պաշտոնյա անձ էլ իրավունք ունեն իրեն ասելու այն վտանգների մասին, որոնք կան, բայց չեն ասում, որովհետեւ իրենք էլ հանցակից են եւ ենթարկում են դիկտատուրային եւ ներկայացնում են այս ամեն ինչ ինչպես դեմոկրատիա։ Ինչ դեմոկրատիա։ Դեմոկրատիա չկա։ Աբազյանը եւ Վարդապետյանը եւ մնացած հանցագործներ են։ Այո, այո, եթե չեն զգուշացնում, հանցագործ են, իհարկե։ Քանի օր է Փաշինյանը որոշել է խորհուրդ ձևավորել, ինչ որ տաղանդավոր մարդկանցից կազմված, ինչ որ հոգու հայելու մեջ ոչ մի տաղանդավոր մարդ, ոչ մի տաղանդավոր մարդ չի կարող կազմել, մաս կազմել այդ հանձնաժողով կոչվածին։ Կարծում եք նրանք չեն համաձայնի Փաշինյանի նախաձեռնությանը միանալ։ Մենք գիտենք շատ մարդ կան։ Օխլոսից սիրով կմիանան։ Սրբազան հայր, դուք բացառում եք, որ օրինակ Վազգեն Սրբազանը կարող է միանալ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությանը։ Այո, բացառում եմ, բացառում եմ։ Բայց նա Նիկոլ Փաշինյանի հավատարիմ աջակիցն է։ Լավ, թող լինի աջակից, բայց չի կարող ինքը գործել եկեղեցվո դեմ։ Եկեղեցվո դեմ չի կարող գործել, չի գործի։ Սրբազան, ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը ինչու է այս 3-4 օրերին լռություն պահպանում։ Ինչ իմանամ, երևի դեղերը խմել է։ Նիկոլ Փաշինյանը քաստինգ էր հրավիրում, բայց ոնց որ ժողովուրդը չհավաքվեց։ Ինչի քաստինգ։ Քաստինգ էր հրավիրում, ասում էր Բեարանը պետք է ազատել եւ այլն, բայց ժողովուրդը չի հավաքվել ոնց որ։ Դրանք անշուշտ չեն հավաքվելու։ Իսկ եթե այդուհանդերձ գնան բռնություններով ներխուժելուն, մայրաթոռ ներխուժելուն, Դրանով ոչ մի բան չի լինի։ Դրանով եկեղեցին այդպիսի բաներ տեսել է։ Օձյալ հայրապետը մնում է օձյալ հայրապետ եւ գլուխը Հայաստանյայց եկեղեցվո, քանի դեռ Տերը այլ բան չի տնօրինել։ Սրբազան, ամեն դեպքում այդ բռնությունները շարունակել։ Ձեր կանոնադրությամբ եք ասում։ Համենայն դեպս գլխավոր շտաբի Ո՞մ կանոնադրությամբ ասեմ։ Լավ եք հիշում, թե ինչպես նա մեկ վայրկյանում որոշեց գլխավոր շտաբի պետից ազատվել եւ այսպես իրավունքի ուժով մի ձևակերպում գտան եւ նշանակեցին մեկ այլ զինվորականի։ Դուք լավ եք հիշում, Մեզ մոտ դա բացառվում է, եկեղեցում դա բացառվում է։ Ձեր ինքնավստահությունը ինչ կա։ Որտեղ ես ճանաչում եմ եկեղեցիներ, ճանաչում եմ իմ եղբայրներին էլ, ճանաչում եմ իրենց հնարավորություններն էլ, ճանաչում եմ եկեղեցու պատմությունը, չի կարող նման բան լինել։ Այո, իրենց ցանկությունը կա, բայց չի կարող նման բան լինել։ Անելու կամ վեհափառ հայրապետին թողնել, ինձ ասել, այնտեղից դուրս անելու ոչ մի միջոց, ոչ մի միջոց իշխանությունը չի կարող ունենալ եւ չունի։ Սրբազան, ամեն դեպքում, եթե այդ բռնությանը գնան, դուք նոր նշեցիք, որ նույն ձևով ու նույն մեթոդներով չեք շարժվելու, ինչպես իրենք են անում, բայց իրենք նշում են, որ պատրաստ են այդ բռնությանը։ Հիմա օրինակ դուք իրենք նման բան չեն ասում, չէ, պատրաստ են անելու, օրինակ ձեռքերը պարզելու եք վեր ու հանձնեք այդ ամեն ինչը, կամ ոնց եք պատկերացնում, ոնց է ձեր սցենարը։ Ուրեմն ես ասել էի, չէ, եթե դուք ընդունակ եք ամեն ինչի, մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Նույն չարը չարությամբ ասացիք։ Չէ, չար, չէ, չարը չարությանը դա ուրիշ բան է, ինքնապաշտպանությունը եւ անհրաժեշտ գործիքակազմ ցուցաբերել նման բաներին, անշուշտ ուրիշ բան է։ Հիմա երբ որ Արցախում մեր հոգեվորականները զենքը ձեռքին կռվում էին, դա նշանակում էր ինչ, չարություն, թե հայրենիքի պաշտպանություն։ Ուրեմն մենք հոգեվորականներս ի վիճակի ենք եկեղեցին պաշտպանելու, եթե նույնիսկ ժողովուրդը մեզ թողնի միայնակ։ Դուք լավ եք հիշում, որ կասկածներ ունեք։ Հա՞։ Այդպիսի կասկածներ։ Ինչ, որ պիտի հարձակվեն։ Չէ, չէ, որ ժողովուրդը կարող է միայնակ թողնել։ Չէ, ոչ։ Բայց դուք նկատել եք, որ Վահագն Ալեքսանյանն ասել է, հնարավոր է Փաշինյանը ինքը առաջնորդի այդ արշավը եկեղեցու դեմ։ Նա իր հարցազրույցներից մեկում Խաղաղ պայմանագիր կուսակցության ներկայացուցիչը, ով համարվում է իրենց այսպես բանա։ Համարվի։ Ես ամեն մի կենդանական ծագում ունեցող մարդկանց ասածներին չեմ պատասխանում։ Երբ որ հոդի ներկայացուցիչ դառնա, այն ժամանակ կներեմ իրեն։ Դուք կասկածներ ունեք, որ Խաղաղ պայմանագիր կուսակցության պատգամավորները նաև հավատացյալներ են կամ Իհարկե իհարկե կասկածում եմ, լուրջ կասկածում եմ։ Նիկոլ Փաշինյանը իրեն Եթե որևիցե մեկը ամենայն հայոց կաթողիկոսին ինչ-որ կտրիճ Ներսիսյանով է խոսում, դա ինչ հավատացյալ կարող է լինել։ Դա հավատացյալ կարող է լինել։ Պարոն Աջաբահյանով խոսողը կարող հավատացյալ լինել։ Դուք պատրաստ եք այս սցենարին, որ Փաշինյանը ինքը գա դեմ առ դեմ կանգնի եւ իրեն բնորոշ բառամթերքով խոսի վեհափառ հայրապետի եւ ձեզ եւ մնացած բոլոր եպիսկոպոսներին։ Հարցեր եք տալիս, որ չի, այսինքն ինչպես կանգնի, թող գա խոսի, թող գա խոսի, թող գա խոսի իր բառամթերքով, թող գա խոսի։ Նա առայժմ վարչապետ է եւ նրան են ենթարկում բոլոր ուժային։ Թող ենթարկվեն։ Թող ենթարկվեն։